Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում Fight Planet-ն է, ձեզ հետ է Հովհաննես Ղուկասյանը եւ Պիերբետլովս։ Այսօր մեջ հյուրն է գլորի աշխարհի կրկնակի չեմպիոն Հարութ Գրիգորյանը։ 15-16 տարի է պարապում եմ կիկբոքսով, 18 տարեկանից սկսել եմ նախին կարգին բոլեր, երբ անգամ գլորի աշխարհի չեմպիոն եմ, ուրիշ էլ 7 հատ գոտին ունեմ։ Ինտերը բոլորան սկսնեմ լավ լեվելի վրա, նպատակներ կա բիեմ զարգացնել, հայ երեխին պարապցնել, իմ երազանքներից մեկն է Հայաստանում կանեմ։ Եթե ոչ ես, ոչ մի անգամ չեմ Հայաստանում չեմ բոլորան սկսել։